Բարև ձեզ։ Հարգելի հայրենակիցներ, ողջունում եմ ձեզ։ Վատ ժամանակները ծնում են ուժեղ առաջնորդներ։ Ուժեղ առաջնորդները ստեղծում են լավ ժամանակներ։ Այսօր մեր երկրում կա ընտրություն՝ ենթարկվել, թե գործել։ Կա ընտրություն՝ մնալ, թե գնալ ավելի ապահով տեղ։ Կա ընտրություն գյուղացու համար՝ մշակել հայրենի հողը, թե թողնել գնալ օտար երկիր աշխատելու։ Հայաստանը այսօր ջրբաժանի առաջ է կանգնած։ Շարունակել այսպես, թե սկսել լուրջ զբաղվել սեփական վերածնունդով։ 8 տարի կառավարած վարչապետի սիրտը երրորդ ժամկետն ա ուզում։ Ասում է՝ ինձ տվեք երրորդ շանս։ Երբ մենք իրեն տվեցինք առաջի շանսը, հիշում եք ինչ եղավ։ Նա կորցրեց Արցախի 75%-ը, կազմաքանդեց եւ թուլացրեց բանակը եւ զավթեց դատարանները։ Երբ մենք նրան տվեցինք երկրորդ շանսը 21 թվականին, վերջնականապես Արցախը կործանեց։ Սկսեց իր թիմով հարստանալ, բռնաճնշումներ գործադրել, սարքեց մի քանի դպրոց ու օրը 300 անգամ թմկարեց դրա մասին։ Ամեն մեկիս ընտանիքի վրա վերցրեց 10,000 դոլար վարկ, պետական վարկ։ Գյուղատնտեսությունը անկման տանելով՝ մարդու իրավունքները սարքեց ՔՊԻ մենաշնորհը եւ սկսեց բացել Սյունիքի դարպասները։ Սկսեց կազմաքանդել եկեղեցին, պառակտելով բոլորիս։ Ինչ չես հասցրել, որ հիմա ուզում ես ավարտես։ Ասում է՝ ներդրումներ եմ բերելու այս նոր ժամկետում։ Բերող էիր, բերեիր։ 8 տարի մենակ հույս էիր բերում, վաճառում մեր վրա։ Լավ ժամկետ էր քեզ ներկայացնելու համար։ Գործ անել չգիտես, ասում ես հարևաններն են ուժեղ։ Հարևանները նույնն են, դու ես թույլ։ Եկել է երրորդ ժամկետ է ուզում։ Հարգելի հայրենակիցներ, ամեն անգամ, երբ մեկին մենք հույսով իշխանության ենք բերում, մարդիկ երազում են, որ լավ հույսեր են կապում իրենց երկրի համար։ Երազում են, որ այդ մարդը կփոխի իրենց կյանքը։ Բայց թարսի նման, ով գալիս է, երկրորդ ժամկետից հետո երրորդն ա ուզում։ Մեր ժողովուրդը հո ձեր գերին չի։ Հասկացանք մեկ անգամ, երկու անգամ, հենց նստում եք այդ աթոռին, ամեն ինչ մոռանում եք։ Գիտեք ինչն է խնդիրը, որ չեն պոկվում աթոռից։ Ուզում են երրորդ անգամ էլ շանս տանք իրենց։ Սովը։ Սովը, հարգելի հայրենակիցներ, այս մարդիկ սոված են։ Դրա համար չեն հագենում։ Երրորդ ժամկետն են ուզում։ Ժամանակն է, որ մեր երկիրը ունենա ուժեղ առաջնորդ, կուշտ առաջնորդ, լուրջ առաջնորդ։ Իշխանությունը ինքնանպատակ չէ, գործ կա անելու։ Աղքատության մեջ, աղքատությունը խեղդվում է մեր երկիրը։ Մենք գործ ունենք անելու, որ մեր գյուղացու բերք ու բարիքը վերջապես շահավետ վաճառվի։ Գործ կա անելու քաղաքներում, որ մարդիկ առավոտ զարթնեն ու իմանան, որ գործ ունեն, որ ունեն կայուն կյանք։ Գործ կա անելու նաև մեր մայրաքաղաքում, որ մեր մայրաքաղաքը չհիշեցնի 2000-ականների քաղաք, դառնա 21-րդ դարի քաղաք, դառնա տարածաշրջանային կենտրոն, հայերին վայել մայրաքաղաք, ժամանակակից ու հարազատ։ Ո՞վ է կազմակերպելու եւ անելու։ Սամվել Կարապետյանը։ Ո՞վ է մասնակցելու։ Բոլորս։ Սա մի հոգու գործ չէ։ Այստեղ բոլորով մեր ներուժը միացնելով կկարողանանք անել այդ գործը։ Թույլ առաջնորդը բերում է պատճառներ։ Նախկինները, ռուսները, ուզբեկները, կովիդը, հրավիրված պատերազմը, չալոն։ Ուժեղ առաջնորդը անում է գործ ու լուծում է հարցերը։ Արդարության հարցը։ Արդարադատությունը պետք է լինի մարդասեր։ 18 թվականից մենք անգամ փոքր զանցանք արած մարդկանց համար համաներում չունենք։ Պետք է լինի համաներում ուղղելի սխալ թույլ տվածների համար, որ ուղղեն սխալները, այլ ոչ թե պատիժ ունենան խիստ եւ անօգուտ։ Ապահովության հարցը։ Խոսք չենք տալիս, հաստատում ենք։ Հայաստանի Հանրապետության տարածքի բռնազավթված մասը խաղաղ վերադարձվելու է մեզ։ Մենք նորից մեզ ապահով ենք զգալու։ Մեր երկիրներ ունենալու է երաշխավորված եւ ուժեղ խաղաղություն, ոչ թե թույլ ադրբեջանցի վերաբնակիչներով համեմված ՔՊԱ-ական հիբրիդային խաղաղություն։ Դուք շատ լավ գիտեք, երբ Կարապետյանն ինչ-որ բան ասում է, նա անպայման անում է դա, ինչ գնով էլ լինի։ Եկեղեցու օրինակը եւ հարյուրավոր օրինակներ մեզ ապացույց։ Մեր բոլորի վստահությունը Սամվել Կարապետյանի օգտին է, ձեր վստահությունը 300 000 աշխատատեղ ունենալու օգտին է։ Ես դիմում եմ ձեզ յուրաքանչյուրիդ։ Գնացեք, խոսեք հնարավոր շատ մարդկանց հետ։ Մարդիկ հույսի կարիք ունեն։ Ասեք նրանց, որ մենք ոչ թե խոստումներ ենք տալիս, մենք ապահովում ենք արդյունքներ։ Ասեք նրանց, որ ավելի լավ են ապրելու, ասեք նրանց, որ կունենան լավ աշխատանք եւ արժանապատիվ ապագա։ Եւ սա իրագործելու համար այս ուժեղ ժողովուրդը, որին հայ են դեռ կոչում, ստեղծում է իր ապագայի նոր նավը։ Մենք ծնվեցինք, փոքր էինք, բայց լի հույսով։ Մենք մեծացանք, կատարելագործվեցինք, նույնիսկ երբ մեզ դիմադրում էին։ Ամեն անկում մեզ սովորեցրեց ոտքի կանգնել ավելի ուժեղ ու շարունակել մարզվել մարաթոնի համար։ Մենք գիտեինք ինչ է հավատը։ Խորքում մի բան այրվում էր մեր մեջ, դա մեր ճակատագիրն է։ Մենք չհանձնվեցինք, որովհետև գիտեինք, մեզ շատ կարևոր առաջադրանք է սպասում։ Մենք ուզում էինք հաղթել մարաթոնը։ Դրա համար շատ մարզվեցինք։ Մենք չենք հանձնվի, մինչև չհաղթենք։ Սա միայն մեր հաղթանակը չէ, սա ձեր մեդալն է, Հայաստանի մեդալը։ Մենք սովորեցինք յուրաքանչյուր քայլից, յուրաքանչյուր անկումից, յուրաքանչյուր դժվարությունից։ Մենք այստեղ ենք ավելի ուժեղ, ավելի վճռական, ավելի վստահելի։ Մենք այստեղ ենք հաղթելու համար։ Այսօր պատիվ ունեմ հայտարարել Ուժեղ Հայաստան կուսակցության ստեղծման մասին։ Ուժեղ ժողովրդի, ուժեղ լուծում։ Ուժեղ Հայաստան, ազատ ու հզոր, խաղաղ ու կայուն է քո ապագան նոր։ Մի սիրտ, միաձայն, մի հորիզոն, ուժեղ Հայաստան, քեզնով ենք հզոր։ Հողը արթուն է, հայերին կանչում է, հայկական ոգին թող վերածնվի։ Մեր հաղթանակը անխուսափելի է։ Դա են վկայում մեր անցկացրած բոլոր սոցհարցումները, պարզ մարդկանցից ստացած արձագանքները ու այն խուճապը, որ ունի այս իշխանությունը Սամվել Կարապետյանից։ Մեծ փոփոխությունը միասին ենք բերելու ու դրա համար մեզ պետք է ոչ թե սովորական հաղթանակ, այլ մեծ հաղթանակ, մեծամասնություն ազգային ժողովում։ Բոլորս միասին Սամվել Կարապետյանի հետ ստեղծել ենք ուժեղ Հայաստան ու հաղթենք։ Ուժեղ Հայաստան,